Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 32 Վարժություն 190 Լուսացույցից օգտվելու հայլաշարը այգը տվել է և գծապատկերով և նկարագրությամբ ցանոթացիր դրանց և նկարագրիր օրվա ընթացքում քո կատարելի գործողությունների հայլաշարը Նայել լուսացույցին եթե լույսը կանաչ է անցնել փողոցը եթե լույսը կանաչ չէ սպասել 40-ն է Կայլաշարը սկսելով առաջին գործողությունից։ Վարժություն 191։ Գտիր անհայտ բաղադրիչը։ Ա տարբերակում պետք է գտնենք հանելին։ Հիշում ենք, հանելին գտնելու համար պետք է նվազելիի ցանենք տարբերությունը։ 400-ից հանած vandak = 299։ Vandak-ը հավասար է 400-ից հանած 299։ Նույն ձևով երկրորդը։ 333-ի ցանած բանդակ հավասար է 108, բանդակը հավասար է 333-ի ցանած 108։ Պետք է գտնենք նվազելին։ Իհսում ենք դարձյալ կանոնը։ Նվազելին գտնելու համար պետք է հանենք գումարենք տարբերությունը։ Բանդակը հավասար է 541-ին գումարած 64։ Երկրորդ դեպքում բանդակը հավասար է 273-ին գումարած 78։ Գումարելին գտնելու համար պետք է գումարից անենք հայտի գումարելին։ Vanda-ը հավասար է 509-ից ຫານած 399-ին։ Երկրորդ տարբերակում Vanda-ը հավասար է 607-ից ຫານած 404-ին։ Վարժություն 192։ Աղյուսակը լրացնելու կայlaşարը տրված է գծապատկերի տեսքով։ Այգը դրան համապատասխան կազմել է արտահայտություն եւ լրացրել աղյուսակը։ Դու նույնպես կազմիր արտահայտություն եւ լրացրու աղյուսակը։ Ա, ա * 3 = 15։ ա, Մենք ունենք A-ի արժեքը վերևի տողում եւ ունենք պատասխանը։ Ան դեպքում 5-ն է, 5 * 3 = 15, գումարում ենք 15, ստանում ենք 45։ Եթե Ա-ն 8-ն է, 8 * 3 ստանում ենք 24, 24-ին գումարում ենք 15, գրում ենք պատասխանը։ 10 * 3 = 30, 30 + 15 = 45։ Երկրորդ դեպքում բաժանուման գործողություն ենք կատարել ու առաջինը՝ 15-ը 15-ը 15 բաժանած 3-ի, 5 * 25 30 գրում ենք 15-ի nerkhevi vandakum։ Երկրորդ vandakum ունենք 18։ 18-ը բաժանած 3-ի 6, 6 * 25 = 31։ Գրում ենք 18-ի ներքևի vandakum։ Ան 30-ն 30-ը բաժանած 3-ի 30 10-ը 10-ին գումարած 25 35։ Գրում ենք 30-ի ներքևի վանդակում։ Վարժություն 193։ 9-րդ դասարանում սովորում են 12 տղա եւ 4-ով ավելի աղջիկ, իսկ 10-րդ դասարանում 17 տղա եւ 5-ով պակաս աղջիկ։ Ընդհանորեն քանի աշակերտ է սովորում 9-րդ եւ 10-րդ դասարաններում։ Նախ եկեք գտնենք, թե քանի աղջիկ է սովորում 9-րդ դասարանում։ Դրա համար պետք է տղաների քանակին գումարենք 4։ Առաջին հարցով 12-ին գումարած 4 = 16։ Իսկ դասարանում ընդհանուր աշակերտների քանակը իմանալու համար 12-ին գումարենք 16 եւ կստանանք 28։ Իսկ այժմ եկեք բարձենք, թե 10-րդ դասարանում քանի աղջիկ է սովորում։ 10-րդ դասարանում տղաներից 5-ով պակաս աղջիկներ են սովորում։ Հետևաբար Երորդ գործողությունը կլենի 17-ից հանած 5, կստանանք 12: Ապա կը ողարզենք, թե 10-րդ դասարանում ընդհանուր քանի աշակերտ է սովորում: 17-ին կը գումարենք 12, կստանանք 29: Իսկ 2 դասարաններում միասին աշակերտների քանակը ը բարզելու համար պետք է մեր ստացված պատասխանները գումարենք իրար: Իսկ 2 դասարաններում ընդհանուր աշակերտների քանակը իմանալու համար պետք է Գումարենք 9-րդ եւ 10-րդ դասարանների աշակերտների քանակները։ 28-ին գումարած 29-ը հավասար է պատասխանը կգրեք 500-ին։ 9-րդ եւ 10-րդ դասարանցիները դպրոց համար ցողամասում պետք է ընկեին 60 տնկին։ Օրվա ընթացքում 9-րդ դասարանցիները տնկեցին 25 տնկի, որը 7-ով ավելի էր 10-րդ դասարանցիների տնկածներից։ Քանի տնկի մնաց տնկելու դպրոցականներին։ Նախ եկեք գտնենք, թե 10-րդ դասարանցիները որքան են տնկել։ Նրանցը 7-ով ապակասեր 9-րդ դասարանցիների տնկածներին։ Եթե 9-րդ դասարանցիների տնկածը 7-ով ավելեր 10-րդ դասարանցիների տնկածից, հետևաբար 10-րդ դասարանցիների տնկածը 7-ով պակաս է 9-րդ դասարանցիների տնկածից։ Առաջին ցորцоղությունը կկատարեն 25/7։ Կստանանք 18։ Երկրորդ ցորцоղությամբ Կգումարենք երկու դասարանների տնկած տնկիների քանակները։ 25-ին գումարած 18 = 43։ Երորդ գործողությամբ ընդհանուր տնկիների քանակից կհանենք այդ 43-ը՝ 60-ից հանած 43։, 60 43 Եվ կստանանք, թե քանի տնկի մնաց տկելու դպրոցականներին։ Պատասխանը դարձյալ կգրենք ինքնուրույն։